Բայց մենք տեսնում ենք շուկան, այս քառնակում են վաճառել հիմա քանի ամանորը մոտենում է, բնականաբար արդեն զարգանալին ավելի շատ։ Ինչ եք անում, որպեսզի հնարավորինս այդ գործը ապօրինի Շնորհակալություն։ Այո, այս տարի գիտությունների ազգային ակադեմիայի, երևի թե գիտեք, փորձագիտական եզրակացությունների շրջանակներում շրջակա միջավայրի նախարարությունը դիմել էր, որպեսզի մենք կարողանայինք օպտիմալ ժամկետներ սահմանենք, հաշվի առնելով նաև մեր համապատասխան մարզի տնտեսական գործունեություն ծավալող գործընկերների համար եւ այդ ժամկետը սահմանվել էր ամսի 15-ը հոկտեմբերի եւ քանակները նույնպես, եթե դուք գիտեք, բացի ժամկետներից նաեւ սահմանվել էր համապատասխան քանակ, որը որ կարծես թե այդքան աղետալի չէ նաեւ բնական պաշարների պահպանման համար։ Եվ այս խնդիրը բնականաբար մարդկանց մոտ առաջացրել էր որոշակի անհանգստություններ, դժգոհություն, անհանգստություն, ինչպես կամենակ, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս նաև այդ մասով, այդ մարդիկ ևս գիտակցում են, որ բնական գործընթացներ կան, որոնք որ տեղի են ունենում ECO համակարգում, դրանք ձվադրման եւ հետագա նոր վերարտադրության գործառույթներն են եւ կարծես թե շրջակա միջավայրի նախարարությունը հատկապես կոչված է այդ գործընթացների ապահովման նաեւ համար, չբացառելով տնտեսական եւ մարդու կեցության կարևորությունը։ Այդ իսկ պատճառով մենք փորձել ենք բազմիցս նաև հանդիպել մեր գործընկերների հետ, թե Սևան ազգային պարկի շրջանակներում, թե շրջակա միջավայրի նախարարության, եւ բացատրելով ասել, որ մենք այսօր արդեն իսկ կարող ենք անել գործողություններ, որոնք մեզ կբերեն ինչ-որ աղետալի, հա, իրավիճակների կապված ֆլորայի եւ ֆաունայի բալանսի։ Ես համաձայնելով ձեր ասացին, կավելացնեմ, որ որևէ երկրի որևէ իշխանության չի կարող երբևէ հաջողվել 100%-ով բացառել ապօրինի որսը, ընդ որում բոլոր կենդանատեսակների համար, այդ թվում անտառային, հա, որսի մասն է խոսքը։ Մենք կարծում ենք, որ մենք պարբերաբար գործողությունների ընդլայնման միջոցով փորձում ենք գտնել այն կոնսենսուսը բնության եւ տնտեսության միջև, որը կհնարավորություն կտա մեր սերունդներին եւս օգտվել այդ բարիկներից։ Չէ՞ որ մենք ձեր հետ բոլորս ապրում ենք Հայաստանում եւ Խեցգետնի մասով բոլորս ականատես եղանք այն ծավալների կտրուկ նվազմանը եւ նույնը ազդեց տնտեսվարողների վրա, չէ՞ որ դուք գիտեք, որ այդ տարածքում բոլոր տնտեսվարողների, կարծես թե այսպես ասած տուրիստներին մատուցվող լավագույն ճաշատեսակներից մեկը Խեցգետնի միջոցով պատրաստվողն էին։ Այո, դուք ճիշտ եք, այո, մատուցվում է, բայց այսօր արդեն անհամեմատ բարձր գնելով, եթե ես ասեմ, որ 200-300% գնի բարձացում ա եղել, կարծես թե ոչինչ չեմ ասել, քանի որ քանակը նվազում է, բնականաբար գինը աճում է, հետևաբար ոչ այն լայն շերտերը արդեն հնարավորություն ունեն օգտվել այդ բարիքից, իսկ դուք գիտեք, որ դրանք բրենդի ձևավորման նաև տեսակներ են, այսինքն տուրիստը գնալով Հայաստանից իր հետ բացի տեսարժան վայրերի եւ ինչ-որ հիշողությունների հետ մեկտեղ տանում է նաեւ գաստրո իր, հա, տպավորությունները, որոնց մեջ միշտ շատ ուրույն տեղ է գրավել նաև մեր Խեցգետնի հետ կապված ճաշատեսակները։ Այսինքն հոկտեմբերի 15-ից է արգելված։ Չէ, հոկտեմբերի 15-ից մենք արգելքը դրել ենք, այնտեղ, հա, որսի, որսի Խեցգետնի։ Արդեն միջով նոր որսի սեզոնը կբացվի, դա նորից հրամանով կկարգավորվի, նորից կդիմեն տնտեսվարողները, պայմանագրերը կկնքեն, այդ գումարները նորից կհստակ, քանակները կհստակեցվեն եւ նորից այդ որսը կվերականգնվի։ Ենթադրվում է, որ այո, Ջրի Ջերմաշյանի փոփոխության հետ մեկտեղ սկսվում է արդեն ձվադրման գործընթացը եւ այդ ընթացքում արդեն իսկ ցանկալի չէ կամ
չի կարելի իրականացնել որսը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած երկրորդ հարցին, որ դուք ասացիք, այնուամենայնիվ մենք կարող ենք տեսնել շուկայում, դա էլ պայմանավորված էր ձեր երրորդ հարցի հետ, որ դեռ որևէ իշխանության կամ որևէ պետության չի հաջողել 100%-ով վերացնել այդ միտումները։ Տեսանելի աչքով դու ինչպես որ նայում ես, անզեն աչքով, երևում է, որ առանձնապես փոփոխություն չկա։ Ինչ քանակի որ եղել է շուկաներում, այն նույն քանակով պահպանվում է։ Իհարկե դուք իրավունք ունեք նման պնդում անել, բայց թույլ տվեք ասել, որ դա կլինի ձեր սուբյեկտիվ պնդումը, որտեղ այդ մասով չկան որոշակի վիճակագրական տվյալներ, օրինակ անցյալ տարի փողոցներում ինչքան էր, իսկ այս տարի փողոցներում ինչքան է։ Այնուամենայնիվ վերահսկողությունը եւ դրա նկատմամբ եւս որոշակի գործողություններ արվում են, բայց ես կարծում եմ, որ սա այնպիսի նուրբ հարց է, որին չի կարելի անդրադառնալ շատ կտրուկ, եւ պետք է փորձել աշխանական կարգով այդ մարդկանց, դուք մի մոռացեք, որ այդ մարդկանց պետք է առաջարկեն ալտերնատիվաներ, այսինքն ինքը իր ընտանիքը պահելու համար պիտի ունենա ինչ-որ ալտերնատիվ միջոցներ։ Այնքան ժամանակ, քանի դեռ մենք այդ տարածաշրջանում տեսանելի էական ալտերնատիվաներ չենք առաջարկում կամ առաջարկում ենք գնալով շատ հետաքրքիր ծրագրեր ունենք իրականացվող Գեղարքունիքի մարզում, հետևաբար վարչարարությունը եւս ենթադրում է աշխանակարքային եւ ոչ թե շոկային։ Դուք նոր եք նշանակվել փոխնախարար, որ քննարկումներ եղան, հավանաբար ինքներդ եք տեղյա, բավական քննարկվեց այն, որ դուք TikTok-ում վիդեոներ եք անում եւ հանրության առավազը մի հատված անլուրջ էր համարում, որ տվյալ անձը նշանակվում է փոխնախարար։ Ինչ կասեք սրա մասով եւ ումից է եղել առաջարկը փոխնախարար աշխատելու։ Ես 12 տարի ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը, մասնագիտությամբ տնտեսագիտության գիտությունների թեկնածու եմ, վերջերս նաև դիմել եմ և ընդունվել եմ իրավաբանական համալսարան, և առաջարկը եղել է ըստ էության իմ մասնագիտական կարողությունների և հմտությունների շրջանակներում, ընդ որում առաջարկը երկար է քննարկվել, քանի որ ես այդ պայդրությամբ ծառայում էի Էկոնոմիկայի նախարարության հանրային ներդրումների վարչության պետեի, եւ մենք շատ կարեւոր ռեֆորմներ էինք դրա շրջանակներում իրականացնում, եթե տեղյակ եք, խոսքը վերաբերում է հանրային ներդրումների կառավարմանը, որոնք բոլոր միջազգային կառույցների կողմից լավագույն ռեֆորմներից մեկն են որակվել։ Չէ, պետական կառավարման ակադեմիա, իրավագիտության ֆակուլտետ։ Եվ հանրային ներդրումների կառավարման ռեֆորմը, որը որ մայիսին վարչապետի որոշմամբ հաստատվեց, որակվել է բավական դրական մեր երկրի համար, դա իր հետ բերում է լրացուցիչ արտոնություններ երկրին, միջազգային և դոնոր կազմակերպությունների և գործընկերների և նաև ներդրումների մասով, որովհետև եթե մենք այսօր բոլորս խոսում ենք այն մասին, որ մեզ համար կարևոր են օտարերկրյա ներդրումները և այլն, մենք պետք է դրա համար նպաստավոր պայմաններ ստեղծենք, դա միայն խոսքով չէ, և դրա համար պետք է ներդրողը ըստ էության տեսնի այն տեսանելի ծրագրերը, որ երկիրը ուզում է անի, որպեսզի պլանավորի իր ներդրումների և իր վարչարարությունը։